Պարոն Կարապետյան, տեսեք, դուք նախկինում եք, 2021-ի ընտրություններից հետո էլ ընդդիմությունը խոստանում էր իշխանափոխության հարցը հանգուցալուծել խորհրդարանում, փողոցային պայքար սկսեցին, իմպիչմենտի գործընթաց տապալվեց։ Հիմա ըստ ձեզ, այս խորհրդարանը, ընդդիմադիր ուժերի պլանները ինչով են տարբերվում նախորդից։ Դուք ինչ կանխատեսումներ ունեք, դուք հաջողվելու է ձեզ իշխանափոխության հարցը հանգուցալուծել խորհրդարանում, ինչ Փաշինյանը կանխատեսումներ կան։ հիմա օր օրի, ես ասել եմ, օր օրի ավելի է ձախողվելու։ Դրա համար ես նախորդ անգամ ասեցի, լինելու է տրիգեր, որը ընդդիմությունը օգտագործելու է։ Պարոն Կարապետյան, Արդեն հավաքական։ ժամանակ Դե մոտավորապես, պարզ է, ես չունեմ, բայց ես տեսնում եմ, քայլերը տեսնում եմ, իրենք կորցրել են իրականությունը։ Չկա արդեն, իրենք չեն հասկանում ինչ են անում, իրենք շարունակում են ստերով կերակրել մեր ժողովրդին, բայց դա դրան վերջ կա։ Բայց մեկուսացնում են ընդդիմության առաջնորդներին, օրինակ Ծառուկյանի տեսակի։ Ծառուկյանի տեսանք ինչ արեցին։ Հետո գուցե Նարեկ Համաշխարհային Կարապետյանին խայտառակություն էր դա։ Քոչարյանի դեմ էլ վաղ։ Փաշինյանը նույնիսկ ինքը իրեն գերազանցեց դրանով։ Այսինքն ինչ արեց։